Հեկտեմբերի 28-ին ժամը 13:50-ին շտապօգնության քանից ոստիկանության Կումայրիի բաժին հաղորդում է ստացվել, որ Գյումրիի Բագրատունյա ծողակում գտնվող խանութի մոտ մահացած մարդ կա։ Մեկնած օպերատիվ քնչական խմբերը հագուստի խանութ սրահում հայտնաբերեցին 63-ամյա Անահիտ Իսկանդարյանի դին պարանոցի հատվածում կտրած վերքերով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության Շիրակի մարզային վարչության Կումայրիի և Մուշի բաժինների ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական տարաբնույթ միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ 63-ամյա կնոջը սպանել է Երևանի 50-ամյա մի բնակիչ։ Կասկածվողը նույն օրը հայտնաբերվեց իր բնակարանում ու բերման ենթարկվեց ոստիկանության Կումայրիի բաժին։ Նա ներկայացվեց Շիրակի մարզի քնչական վարչություն, տվեց խոստովանական ցուցմունք ու ձերբակալվեց։ Նախնական տվյալներով գումարային հարցերի շուրջ պարզաբանումների նպատակով էր 50-ամյա տղամարդը եկել 63-ամյա կնոջը պատկանող խանութ սրահ, որտեղ իր մոտ եղած դանակով 2 անգամ հարվածել էր նրա պարանոցին, սրահից վերցրել էր սպանվածի պայուսակն ու բջջային հեռախոսն ու փախել։ Իր հետ վերցրած նա իրել էր, իսկ դանակը նետել Գյումրի-Երևան ճանապարհին։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Սպանության հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։